Հայեր ջան, բարև ձեզ։ Ես Սաթեն եմ Ֆրանսիայից։ Այսօր մեծ առևտուր եմ արել։ Եկեք իրար հետ նայենք։ Այս ամեն ինչին տվել եմ 200 եվրո, մի քիչ ավել։ Ուրեմն ուրբաթ օրը մեր ֆրանսիացի ընկերներն են գալու մեր տուն։ Ուզում եմ հայկական սեղան գցեմ, խորոված ենք անելու ու առել եմ միս ու սալատներ սարքելու բաներ։ Ինչ անենք, սկսենք մսերից։ Առել եմ երկու հատ բադի ֆիլե, բադի միս շատ ենք սիրում։ Մեր ընկերներից մեկի կինը մսեղենից մենակ հավ ա ուտում, իրա համար հավի դոշ եմ առել։ Այս կսարքենք։ Հետո առել եմ արաբական բուշխի են ասում, արաբական սասիսկիներ եմ առել ընդեղից, ֆրանսիացիները շատ են սիրում։ Ու ոչխարի միս, շատ համով ա խորովածը։ Լիքը կանաչ եմ առել։ Գուշակում եք, չէ՞, ինչ ենք սարքելու։ Ինչ ունենք ստեղ։ Կարմիր, բուլղարական ու դեղին բիբարներ։ Ուզում եմ մարինադ անեմ։ Եթե կուզենաք, իրար հետ կպատրաստենք, բաղադրատոմսով կկիսվեմ։ Կրովետկաներ, գինը հարմար էր, ասեցի, առնեմ, շատ ենք սիրում։ 1 կիլո չերի լոլիկներ, լիմոն, էս արդեն խաշված սիսեռ ա, առա որ համուս անեմ, սենց ավելի արագ ա լինում։ Կլուբնիկներ, բանան, էս սուր կաղամբից, սրանով կարող ա սալատ անեմ, կամ եթե հետո չանեմ, հետո կանեմ։ Գազար եմ առել, եմիշ, էս եմիշները շատ ենք սիրում։ Մի հատ մանգո, խաղող, առանց կորիզ, որտեվ երեխեքը կորիզով չեն սիրում։ Մի հատ կոճապխպեղ, այդ մեր համար։ Երկու հատ լայոնի խմոր, սրանով մի քանի հատ փոքր խաչապուրիներ կսարքեմ ապերիտիվի համար։ Ուրեմն, ստեղ ինչ ունենք։ Ձիթայուղներ էժանացել, երեք հատ առել եմ։ Էս մանկաշա ա, մանկական չի մեր համար։ Ըմպելի յոգուրտներ երեխեքին։ Էս հավի քսովի, չգիտեմ ինչ ա, կծու, հավի մսով ա սարքած։ Քսում ենք հացին, ուտում ենք, շատ ենք սիրում։ Էս արդեն խաշված սունկ ա, մարինադ եմ անելու։ Էս կծու տոմատի սոուս ա, արաբիատա, առել եմ, որ մակարոններ սարքենք։ Մի հատ սմետան, հունական մածուն, երևի թանկ անեմ։ Պանիրների տախտակ եմ անելու, մի երեք տեսակի ֆրանսիական պանիրներ եմ առել ու կլինի մեր հայկական աղի ու թելով պանիրները։ Մի քանի երշիկներ, բեկոն, մորտադել, էս ես եմ շատ սիրում։ Ֆոկաչայով շատ համով ա լինում։ Ու մի քանի երեխեքի սիրած երշիկներից, էս էլ ա երեխեքի սիրած պանիրները։ Կարագներ էժանացել, չկարացա անտարբեր անցնեմ։ Պանիրներ, խաչապուրի անելու ու սեղանին դնելու համար, դրոժ։ Էս են կծու սոուսի համար մակարոններ։ Մի բլոկ ալուր։ Երեք հատ ավոկադո եմ առել։ Երեք հատ։ Այտենց փոքրիկ վարունգներ էին ստացել, սրանցից առա։ Մեր հայկական մարոլից ու երկու հատ փոքր են կլոր կաբաչկաների, ինչ ենք ասում, սածիլ, շիթիլ, որ տնկեմ։ Էդ էր, մեկ էլ ձու։ Սպիտակ ձու։ Ֆրանսիայում քիչ կա սպիտակ ձու։ Ընդամենը էս էր, հայեր ջան, մնաց գնամ խոզի մսի հետևից, թե չէ էլ ինչ հայկական խորոված առանց խոզի մսի։ Ու եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ու կոմենտարիաներում գրեք, տեսնեմ կուզենաք աղցանների, մարինադների բաղադրատոմսերով էլ կիսվեմ ձեր հետ։ Լավ մնացեք, հաջողություն։